Գիտեք, խաղաղ ցուցարարների, որը շատ էին, բազմաթիվ էին, էդի նվազել է այդ բողոքի ձայները, բողոքը, բայց ինչ որ տեղի ունենում, հարձակում է պետական շենքերի վրա, даже մենք տեսել ենք, որ տենց մեքենաներ են վարում, ծառայություն, պետական ծառայություն մեքենաներ են վարում բանկերի վրա, հիվանդանոցի վրա կամ տարբեր պետական շենքերի վրա, ոստիկանությունի շենքերի վրա զինված հարձակումներ է եղել ու շատ դաժանաբար սպանում են իրավապահ մարմինների ներկայացուցիչները։ Ինչ որ տեղի է ունենում, պետք է տարանջատել խաղաղ ցուցարարների ակցիաները կամ այս որ արդեն փորձում են տարածեն արդեն ներսում ահաբեկչություն, ներսում սերեն վիճակ է, որպեսզի ներսում տեղի ունենա պատերազմ։